Do Guinness, duas com esse pote de drama assim. Okay, love, yes, and some. Yes, մտածում եմ, քանի հոգի է այս պահին live լինողներից լսել այդ նույն բառերը, բայց ես կասեմ, ինտերնետը ստեղծված է որպես ապակենտրոնացված համակարգ. Ինտերնետի դիզայնը դա է, ինտերնետը ստեղծված է որպես ապակենտրոն ու իր ստեղծման ժամանակ պահանջներից մեկը նայնա, եղել, որ եթե լինի միջուկային պատերազմ, ինտերնետը շարունակի աշխատել. Ու ինտերնետը ստեղծած է որպես լիքը-լիքը հանգույցների, հավասար հանգույցների բազմություն. Ու եթե ինչ-որ մի հանգույց սկսի չաշխատել, route կգտնեն հանգույցները, ուրիշ route կգտնեն, որպեսզի իրար հետ կապ հաստատեն. Ու ինտերնետը իսկապես կաշխատի, եթե միջուկային պատերազմ լինի. Իսկապես աշխատելու է, պատկերացնու՞մ եք, ապշելու է, իսկապես աշխատելու է. Հա, ու բայց մենք հիմա ունենք Web 2.0 ու ինքը էլեկտրոնային։ Այն նշանակում է, որ մենք ունենք նաև հետո շատ տրամաբանական բան, որը հայտնվեց, այդ hyperlink-ն է, որովհետև մենք կարող ենք լինկել իրար մեջ, սայտերը կարող են իրար մեջ լինկել, ու հետո շատ տրամաբանական բանը, որը հայտնվեց, դա RSS-ներ կամ Atom feed-ներ, որտեղ դիզայնը Web 2.0-ում ամենակարևորը ինչ կա Web 2.0-ից, այդ դիզայնը բաժանված է բովանդակությունից։ Եթե մենք ունենք առանձին բովանդակություն, առանձին դիզայն, մենք կարող ենք այդ բովանդակությունը դիտել մեր RSS ընթերցիչով, մենք կարող ենք այն դիտել, ինչ որ երկու կայք կարող են մեշ անել իրար այդ բովանդակությունը, հա, ու այդ ինքը պարտերիչի վեր դիզայնին կպած լինի, որովհետև ինքը էլի տենց ապակենտրոն է, ու այդ հանգույցները ունեն հավասար իրավունքները, այսինքն որը էլի հիմա հարվածի տակ է, որովհետև քանի որ մենք ունենք մեծ փաստացի, այսօր ինտերնետը վերածվել է խողովակների, որոնք մեզ access են տալիս մինչ ինտերնետյան տեսակի սերվիսներին, այսինքն ինչ էր մինչ ինտերնետ, երբ կար Fidonet-ը, մենք ունեինք dial-up access, այսպես կոչված bulletin board system-ներ, որոնք ինչ որ տարբեր software-ներ էին, որ մարդը կարող էր մեր քաշեր դնել իր կոմպի վրա, այնտեղ կարող էր լինել forum, այնտեղ կարող էր լինել mail-ը քո ներքին հագույցի մեջ, այնտեղ կարող էր լինել ինչ որ chat, հա, ու տենց բաներ, ու հետաքրքիրնա, հա, ինչ որ քաշելիքներ կարող լինեն, ու հետաքրքիրա, որ այո, mail-ը գոնե UUCP, հա, ինքը իրանով աշխատում էր, գոնե ապակենտրոն ամեն ձեպքում աշխատում էր, բայց էլի դեբիլ ձև էր աշխատում, պատկերացնում ես, եթե, բայց էլի ավելի լավա, ոնց որ կան այս ինչ-որ հիմա եղավ պաստորեն, որովհետև հիմա դու Facebook-ից Google Mail չես ուղարկի, էլ է, հա, ու բայց այն ժամանակ այսպես էր, քանի որ SMTP չկար, mail-ը նանց unique mail չէր, ու եթե ես մի տեղից եմ ուղարկում քեզ mail, ես մի ճանապարհ պետք է գրեի, այնց բացականչական նշաններով բաժանած, իսկ եթե ես ուրիշ տեղից եմ քեզ mail ուղարկում, ես պետք է ուրիշ ճանապարհ գրեի, որովհետև ես պետք է իմանայի ճանապարհը, որով քեզ mail-ը գնալու է, ու օրը մի ժամ, ասենք թե, այդ մարդը, որը BBS-ը պահում էր, ինքը անջատում էր կլիենտներին, կպնում էր ինչ որ dial-up-ով ինքներ կպնում արդեն ինչ որ մի հատ ուրիշ հանգույցի ու սկսում էր սինկանել դատան։ Ու քո mail-ը, ասենք թե, կուղարկվի այդ մյուս հանգույցին, այդ մյուս հանգույցին, կարող է մի քանի օրում հասներ։ Կարող է մի օրում հասներ, այտենց այդ նայած ինչ ճանապարհ պետք է անցնել, շատ հետաքրքիր է։ Սա UUCP mail-ի օրինակ է, a.bank.b.shnix.c.d, այսինքն c.d-ում գտնվող b user-ը, որին պետք է հասնել a-ի միջոցով։ Այո, յանալի, շնորհակալություն, ու ես ինչ լավ ֆոնտեր, չնայած Times էր, ես չեմ սիրում Times, բայց ես ինչ լավ ֆոնտեր, հա, սա բանն է, սա IETF, այո, հա, ու տենց, ու մեկ էլ, հա, ու փաստացի հիմա ինչ մենք ունենք, ինտերնետը ինչ համար օգտագործում, ինտերնետը օգտագործում է, որպեսզի access ունենանք մի քանի էլի սերվիսի, պարզապես այդ սերվիսները ամեն մեկի մոտ local չեն, այլ դե արդեն կան մենաշնորներ, տիպը YouTube-նա, աստված YouTube-նա, որով մենք հիմա live ենք,
ինչ որ այս Facebook-նա, չգիտեմ ինչնա, որոնց հիմնականում ինտերնետը խողովակա, որպեսզի access ունենան կոնկրետ խոշոր մեծ կենտրոնների, բայց իրենք կենտրոններ են, ու նույնիսկ երբ ասում ավ իրենք ունեն distributed data center, միևնույն իրենք կենտրոն են, հա, ու կենտրոնական սերվիսը ունի single point of failure, ու single point of failure-ը նշանակում է, որ եթե մի հատ YouTube լոմեն, link-ը չի աշխատի, եթե մի հատ էսինչը փչանա, link-ը չի աշխատի, ուտենց լինում ա, պարբերաբար լինում ա, հա, ու նույնիսկ Amazon-ը մի անգամ down-ը եղել, մի հատ ինչ-որ սխալ հավաքած սրամանի պատճառով, չէ՞, ու բացի նրանից, որ ինքը տեխնոլոգիական single point of failure-ը, ինքը գաղափարական եւ քաղաքական single point of failure-ը, որովհետեւ հիմա, քանի որ մենք ունենք մի հատ Twitter, ասենք թե, ապա այդ մի հատ Twitter-ը, քանի որ դա ինքը մասնավոր ընկերություն է, ինքը ինչ ուզում անում է, ինքը կարողանում է իր գաղափարախոսությունը պարտադրել, ու ինքը ասում է, եթե դու իմ գաղափարախոսությունը չես ճամատանում, ես քեզ մի բան կանեմ, բան կանեմ, տենց կամ չեմ պաշտպանի գոնե, եթե քեզ քեզ օրինակ բուլիանեն ուրիշին կպաշտպանեմ, բայց քեզ չեմ պաշտպանի, որովհետև դու իմ գաղափարախոսությունից չես, ու երբ կամ կփակեմ ինչ որ մեկին, հա, ու այդ արդեն գրականության մասին է, որովհետև եթե դու ունես մի հատ single point of failure, այդ մի հատ կետը կարա fail լինի, այն առումով, որ բնականաբար հիմա եթե մենք ունենք ապակենտրոն ինտերնետ, ի տարբերություն դրա, դիցուք մենք ունենք տարբեր Twitter-ներ, ասենք Mastodon հանգույցներ, կամ ունենք մենք տարբեր chat հանգույցներ, կամ տարբեր, չգիտեմ, diaspora հանգույցներ, եթե որևէ մեկի վրա քեզ հանդեպ վատ են, որովհետև դու user-ն ես, գրողատանի, ու դու ես կարևորը, հա, ու եթե քո հանդեպ վատ են, ու քեզ ճնշում են քո գաղափարական քո արտահայտվածների համար, ասենք թե դու կարող ես թողնել գնալ ուրիշ հանգույց, ու մարդիկ կթողնեն այդ հանգույցը, կգնան այդտեղ, բայց քանի որ մենք այդտեղ հիմա ունենք մենաշնորներ, ու այդ մենաշնորները այդպես են, որ եթե դու քելոք չմնաս, հա, եթե դու գնում ես այնտեղից, դու մնում ես մենակ, հա, փաստացի, ու դու տենց չես գնում, որպեսզի մենակ չմնաս, մեկուսացված չմնաս, հիմա նաև նոր ուրիշ բան եմ ուզում ասել, մի վերկյան, հա, նաև մյուս մասը single point of failure-ի, այդ այնա ոնց են օրինակ Միացյալ Նահանգներում կարողանում արդեն մանիպուլացնել ընտրությունները, հա, որովհետև առնում են լիքը տվյալ, ասենք թե նույն Facebook-ից, որտեղ բոլորի տվյալները ունի, հա, ու իդեպ Facebook-ի մասին, քանի որ այդ շատ կարևոր է, այդ մարդը մտածում է, որ ինքը այ Facebook այս պահին լոգինված չի, Facebook-ը գիտի դու ինչ ես կարդում Facebook-ից դուրս, հասկանում ես, եթե դու գնում ես, ինքը գիտի, քանի որ այն ինչ որ մի հատ ուրիշ էջում կա Facebook like button, ինքը արդեն գիտի, որտեղ է Facebook like button-ը, ինքը իր հետ ամբողջ Facebook-ի անալիտիկան վերում է, ու ինքը գիտի, որ այս մարդը գնացել է այստեղ, կարդացել է այս ինչ բաները, այս էջում, այս բանի, այս բարբերության վրա այսքան երկար մնացել է, հետո որոշել է սքրոլել, այս իրան հետաքրքիր չէր, այս իրան հետաքրքիր, ինքը քեզ գիտի ավելի լավ, քան դու քեզ գիտես, այդ 5000 point, չէ՞, 5000 endpoint-ը, հա, հիմնականն է, դրա համար երկու կարևոր բան պետք է ասել, մեկ է նա օգտագործեք Firefox containers ձեր տարբեր պրոֆիլների համար, որ ձեզ ավելի բարդ լինի հետևել, ու երկրորդը շատ լավ է կինո կա դրա մասին, որ անցած ամիս էր դուր, անցած ամիս կարծեմ դուրս էր եկել, որը կոչվում է The Great Hack, հուլիսի 24-ին կարծեմ, այո, երկու ամիս առաջ, վաո, այո, վարվատավ, եթե ու այդ ցանցը սկսում է կիրառել քո համար ալգորիթմներ, ինքը personalized, ինքը գիտի դու ինչից ես վախենում, ինքը գիտի դու ինչ ես ուզում, ու ինքը գիտի ոնց կես մանիպուլացնել, ու ինքը գիտի, որ քեզ պետք է ցույց տալ այս link-ը, այս հատվածը, այս ասացը, այն մարդու, բայց ցույց չտալ այն ասացը, ու այն link-ը, ու այն հատվածը, ու ապա դու շատ լավ կմանիպուլացվես, ու տենց շատ լավ կքվերկես, ու որ պետք է, հա, ես ձև, ու հիմա մենք տարբեր էլի point of failure-ների մասին կարող ենք խոսել, բայց փաստացի այդ նաև այն մասին է, որ հիմա դու ունես ավելի քիչ արտահայտվելու հնարավորություն, որովհետև նախ եթե դու արտահայտվում ես քեզով, ալսում ինքնավարաշուն քեզով կլսի, ով չի լսի, երկրորդը հա, դա ինքը իր ալգորիթմով է վարաշում ըստ երևույթին, բայց ամեն դեպքում երկրորդը նույնա իդեպ կարելի ասել ինքնավար մեքենաների մասին, երբ մեզ մոտ եկել էր մարդ նա շատ մեծ ընկերությունից, ու ինքը ասում էր, որ պետք է give up-անել այդ սախ ու բան լինի այնպես մեկ-երկու ընկերություն, որոնք տալիս են տաքսիներ, ինքնավար ռոբոտներ, ու քեզ ինչա կարևոր, դու կգնաս
քեզ երբ պետք է լինի կտանի, բայց ինչ արքո մեքենան էսա այդտեղ պարկինգում գցած արևի տակ, ու մարդիկ ասում են, բայց արդյոք ինքը լավ կպահի իրան այդ ռոբոտը, բայց արդյոք ինքը մարդուս լավ կվարի, դիցուք ինքը մարդուս լավ ավարում, խնդիրը իմ համար այդ չի, բավար դու դիմադրի լրագրող ես, ու դու այդ մեքենան կանչում ես, ու ինքը քեզ ուրիշտեղ ատանում, ոչ թե այնտեղ, որտեղ պետք է տաներ, կամ տանում գցում կամրջից, կամ ինչ որ մի նենց անում վերուշանաս, հա, ինչ ես անելու, սենց, ու այդ էլի վերահսկողությունը ինչ որ ուրիշին տալու մասին, հա, ուստեղ գալիս է նաև net neutrality-ի հարց, որը բնական է պետք առաջանա, որովհետև արդեն ու service provider-ը հետաքրքրված է եւ ինչ այնք ասում, ինք ասում է, օքեյ, եկեք մենք քեզ տանք ավելի արագ YouTube, բայց մնացած բաները դու ավելի դանդաղ կստանաս։ Կամ ինքը քեզ ասում է, դե մեկա դու YouTube, Instagram, եսին Facebook ես օգտագործում, այնա մենք քեզ տալիս ենք մենակ այդ ծառայությունները, մնացած ինտերնետը դու չունես, ու դու ունես անհամատ ավելի էժան գին։ Այդ գործարքը կարա թվա շատ լավ գործարք user-ի համար, բայց շատ վատ գործարքա քաղաքացու համար, ու ստեղ պետք է հիշել, որ մենք պարզապես ինտերնետ user-ների հետ գործ չունենք, մենք ունենք քաղաքացիների հետ գործ, ու մենք ունենք քաղաքական արժեքների հետ գործ ու խոսքի ազատության հետ գործ եւ այլն։ Ու հիմա եթե մենք օգտագործում ենք, ասենք, փաստացի, եթե մենք ունենք տարբեր ջաբեր հանգույցներ, որը ապակենտրոն չատա, ես ունեմ իմ հանգույցը, Անդրանիկ ունի իր հանգույցը, եթե ես իմ հանգույցից, իմ user-ով, որը գրանցված է իմ հանգույցի վրա, հանգույցում գրում եմ ինչ-որ բան, հաղորդագրություն Անդրանիկին, որը գրանցված է իր հանգույցում, ապա մեր երկու հանգույցները այդ մասին գիտեն, եւ ուրիշ երրորդ հանգույց այդ մասին չգիտի։ Ոչ մեկ չկա, որ այդ տեղեկատվությունը հավաքել է։ Ու նաև ինքը single point of failure չի, եթե տատիկը կտրում է ինտերնետը, քանի որ մեր հանգույցները գտնվում են Հայաստանում, մենք ունենք կապ, էլի, հա, որովհետեւ ինչի՞ պետք է չունենանք։ Այդ ահավարարակը աշխատում իդեպ, ինքը չի գնում եսիմ տիեզերք, հա, ինչպես ինչ ոնց էր, մի հատ կոմիկ կար, որ ասում էր wait it goes to space. Հա, ինքը չի գնում այդ եզերք, ինքը ընդամենը մեր երկու սերվերների մեջ է գնում գալիս ու ահավար արագ աշխատում ու մարդիկ ծապշում են ինչքան արագ այդ աշխատում։ Ու ես այս թեմայի մեջ ուզում եի ասել, մի հատ երրորդ մարդ չկա, որը քեզ վերահսկում է, ու ի վերջո, եթե դու չգիտես քո հանգույցի տիրոջը ու դու իրան չես վստահում, օրինակ դու իմ հանգույցի user-ը, իսկ ինչ որ մեկ այդ ընկերդ Անդրանիկի հանգույցի user-ը, դուք շատ հեշտանում եք end-to-end encryption, մեր հանգույցները ձեր խոսակցությունների մասին ուզենալ չվիճման չեն կարողանում իմանալ։ Հա, ինչը չի կարելի ասել ուրիշ դեպքերում, հա։ Ես երկու բան եի ուզում ասել։ Առաջինը այն էր, որ մենք Հայաստանում արդեն ունենք net neutrality-ի խնդիր, որը մարդիկ չեն նկատում։ Իհարկե ես դու չենք նկատում, որտեղ մենք Yuko-ն ենք օգտագործում, բայց մյուս provider-ների մոտ, այսինքն Vivacell-ի եւ Beeline-ի մոտ, արդեն net neutrality-ի խնդիր կա, որն ասում է, գիտես ինչ, այսինչ փաթեթը առ, ասենք X 1000 դրամ ամիսը, ու դու ունես անսահմանափակ access, չգիտեմ, Telegram-ի, Instagram-ի, Facebook-ի, սրա։ Ու ունես 10 GB օրինակի համար, որը կօգտագործես համացանց օգտագործելու համար։ Ու այդ իմ համար ահա որ լուրջ խնդիր է առաջացնում, որովհետև ես օպերատորներից մեկին իրանց հետ կապվեցի, ասի, գիտեք ինչ, եթե ձեզ ձերա տալիս այդ, ես ուզում եմ ձեր ոնց որ մենեջմենթին առաջարկել, որ կլինի այդ ցուցակի մեջ, որ մտնում է, ասենք, Instagram-ը, Facebook-ը, Telegram-ը, Snapchat, չէ, Snapchat չկար։ Ինչ որ տես լիքը ցուցակեր, Viber-ը obviously Հայաստանում ենք, կլինի այս ցուցակի մեջ նաև ավելանա ուղղակի հայկական IP-ները, որը ունեն անսահմանափակ ոնց որ այդ ձեր access-ը, որտեվ obviously ավելի տրամաբանական է, որտեվ Հայաստանի մեջ տրաֆիկը անվճար է, դրա համար մենք Armix ունենք իհարկե, որի ամենամեծ հովանավորը այդ օպերատորներ իհարկե, ու ես որպես օրինակ բերեցի, ասենք թե ուզում եմ մտնել Սփյուռքեյապ, սերվերը Հայաստանում գտնվում։ Ես պատասխան ստացա հետևյալը։ Դրա համար մենք պետք է կապվենք եւ այդ ամեն ինչը քննարկենք Սփյուռքեյի հետ։ Ասում եմ, բայց դուք հասկանում եք, ես ինձ հետաքրքրի չի այդ կոնկրետ սերվիսը Սփյուռքը։ Ինձ հետաքրքրի է, որ Հայաստանի միջի տրաֆիկը լինի ոնց որ այդքան վեհ քաղաքացի, ինչքան ձեր տրամադրած կապը, ասենք Facebook-ի եւ Instagram-ի հետ։ Ու իհարկե իրանց մենեջմենթը դա էլ չհասկացավ։ Ու մենք այդ net neutrality խնդիրը Հայաստանում արդեն ունենք ու ոչ մեկ դրա մասին չի խոսում։ Ինչի՞ ես պետք է ավել փոխտամ, որ մտնեմ մի հատ server, որը գտնվում է Հայաստանում, բայց ես պետք է ավել փող չտամ օգտվելու մի հատ service, որը հայկական չի ու Հայաստանում չի։ Ահա վրա։
Հոր, եվս մի լայր, եվս մի շերտ ավելեցավ դրան։ Ում մարդիկ երկ է ուրախ են դրանց, հոյ հարկ էտ պատետը շատ լավնա, շատ բիտանի ադավրով, ետև ես կարող եմ ասենք իկս գումար վջալ և ինչքան ուզմեմ սկրոր անել։ So, այդ կնդիրը արդեն կա ու ոչ մեկ դրամասին obviously չի խոսում, պետք է դրամասին խոսել, ողջույն դադարկին։